Ինչպես է Հայաստանի հավաքականը պատրաստվում Մակեդոնիայի հետ հանդիպմանը, ինչպես կարող ենք դիտել այդ խաղը, եթե տոմս չունենք։ Ձեզնից շատերին այսօր այս հարցերն ավելի շատ են հուզում երևի, քան քաղաքական քննարկումները։ Հայկական ֆուտբոլի երկրպագունները վստահում են մեր ֆուտբոլիստերին, նրանք համոզված են, որ Հայաստանը դուրս կգա Եվրո 2012-ի եզրափակիչ փուլ։ Հայաստանի ֆուտբոլային մեծ սպասումների մասին պատմում են Կարեն Գիլոյանն ու Էդուարդ Կալանթարյանը։ Եվրո 2012-ի ընտրական փուլի Հայաստան-Մակեդոնիա հանդիպման բոլոր տոմսերը վաղուց արդեն սպառվել են։ Աշխարհում ընդունված է, տոմս չունեցող ֆուտբոլիստներն հավաքվում են քաղաքների հրապարակներում և խաղերը դիտում են մեծ էկրաններին։ Երևանում էլ այդ հանդիպումը հնարավոր կլինի դիտել, օրինակ, Ֆրանսիայի հրապարակի այս էկրանին։ Երևանի քաղաքապետարանից տեղեկացրին, որ հոկտեմբերի 7-ին Հայաստան-Մակեդոնիա ընտրական խաղի ժամին Ֆրանսիայի հրապարակում մեքենաների երթևեկությունը դադարեցվելու է։ Ամենակարևորն այն է, որ այստեղ ստադիոնում, բակերում կամ սեփական տանը ֆուտբոլասերները հեռուստաէկրանների առջև նստելու են Հայաստանի հավաքականի հաղթանակի աներկբա հավատով։ Այդպիսի մեծ հավատ մեր ազգային ընտրանու հանդեպ երբեք չի եղել, իսկ այդ հավատը կերտել են իրենք ֆուտբոլիստները տպավորիչ խաղով և տարած փառահեղ հաղթանակներով։ Երթանք ստադիոն, դե կաշխատենք մենք մեր թիմով գնանք, ինչ որ միշտ ենք գնացել այդ ձևի, մեր թասիկով, մեր շուխուրով սպեսած։ Դե պիտի նստենք նայենք տելևիզորով, էլի հնարավորություն չունենք տոմսով վերցնելու, մի տելևիզորով նայենք։ Ահա դես, հավանականությունը կուտամ 3-1 Հայաստանի հավաքականի ուղտին։ Անցած խաղը շատ հոյակապ է, շատ չենք սպասում այդպիսի խաղ, այս խաղը երևի ավելի լավ լինի։ Բոլորս կսպասենք հաղթանակների, քանի որ տղեկը իրոք ֆուտբոլ կխաղան։ Այս վերջի տարիները մենք այդպես հավաքական չենք ունեցել։ Ոնց որ մեր ժողովուրդը ոնց որ դե ուզում է ծնգից ոտքի կանգնել, այդպես էլ մեր ֆուտբոլն է վերել կապրում, և ես հույսով եմ, որ և առաջիկա հանդիպում Մակեդոնիային և Իռլանդիային կտանի և կգնի եզրափակիչ փուլ։ Կցանգանամ, որ 3-0 հաշիվ է անի մեր օգուտ մեզի։ Հայաստան-Սլովակիան արդակարգ խաղեր, իսկ Մակեդոնիայի խաղը կեղնի 4-0։ Հայաստան-Մակեդոնիա խաղին սրտի մեծ տրոպունով եմ սպասում, քան որ վճռական հանդիպում է ու հուսով ենք, որ ամեն ինչ ընդդիր ավարտ պետք ունենա, հուսախաբ չեն կեղնի։ Վերջին շրջանում Հայաստանի ազգային հավաքականը ուղղակի հրաշքներ է գործում և վստահ եմ, որ առաջիկա խաղին նույնպես ականատես կլինենք փայլուն խաղի և վստահաբար հաղթանակների այս երթը պիտի շարունակական տեսնենք։ Համազգային ոգևորությունը նույնն է, ինչ Ռուսաստանի հետ խաղից առաջ էր։ Պարզապես հիմա շատ ավելի կարճ ճանապարհ է մնացել անցնելու։ Բոլորից կխնդրեի, որ այս խաղի շուրջ լարվածությունը մի քիչ պակասացնեն ավելի։ Իհարկե, շատ հաճելի և ցանկալի է, որ երկրպագում են որ մեծ ոգևորությունը, բայց այնուամենայնիվ պետք չի նախորդ խաղերի նման լարվածությունը մեծացնել, անընդհատ ֆիքսել։ Մեր հավաքականը պատրաստ է և խաղալու է իր ֆուտբոլը, և մենք հետ դարձի ոչ մի տեղ չունենք, մենք ամեն ինչ անելու ենք, որ ունենանք երկու խաղն հաջողություններ։ Կարճ ժամանակում Հայաստանի հավաքականը իր հաղթանակներով նոր չափանիշ սահմանեց, ավելի բարձր, քան երբևէ, և այժմ բոլորը միայն եզրափակիչ փուլի ուղեգիր են ակնկալում։ Ես հաստատ կհամարեմ դա ձախողված մեր համար, եթե մենք չմտնենք Եվրոպայի եզրափակիչ։ Մեր տղաները են ֆուտբոլիստներն են արդեն, որ իրենք կարող են այդ խնդիրները լուծել։ Հոկտեմբերի 7-ին է պատրաստվում նաև Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնը։ Մակեդոնիայի հավաքականն այստեղ արդեն խաղացել է, բայց գերժամանակակից խոտածածկը Երևանում նրանք կփորձարկեն առաջին անգամ։ Հայաստան-Մակեդոնիա խաղից առաջ Փյունիկուլիս հանդիպումը վերջին փորձությունը չէր հանրապետականի համար։ Հոկտեմբերի 5-ին այստեղ ընկերական հանդիպում կանցկացնեն Կապանի Գանձասարն ու գերմանական Կարլսրուեն։ Խոտածածկի վերականգնման աշխատանքներն ընթանում են օր ու գիշեր, պետք է վերացվեն անգամ ամենափոքրիկ անհարթությունները։ Ստադիոնի աշխատակիցները վստահեցնում են, որ Հայաստան-Մակեդոնիա խաղի համար խոտածածկը պատրաստ կլինի 100%-ով։ Կարեն Գիլոյան, Էդուարդ Քալանթարյան, Աննա Մարտիկյան, Ռոմիկ Խաչատրյան, Տարոն Բալոյան, առաջին լրատվական։